Փարև, Փարի լույս, Փարի իրիգուն, Փարի քիշեր, աշխարհի 4 ցակերեն ինձ հետևողներուն 1000 փարև։ Վանա հայկական խոհանոցին պատկանող ջաշմն է մշոշը։ Մշոշ փարը Ձիրանի ձարի անունեն հառաջացած է, քանի որ վանեցիները Ձիրանի ձարին մշմշի կսեն, իսկ վայրի բզդիկ Ձիրանին միշմիշ, մշմշ կամ մշմոշ կսեն։ Մշոշի վանա խոհանոցին պատկանող թասական դարբերակը գբարունակ է ոսպ, սոխ, Ձիրանի եւ սալորի ճիր։ Մշոշը պատրաստելու ժամանակ Մշոշը պատրաստելու ժամանակ մշեցի մեծ մայրիկները կամ մեծ հայրիկները ոսպին, թթում, գանաչ լոբի կամ փազուկի ջավ գավելցնեին, իսկ Գյումրիի մշոշը կպատրաստեն գարմիր ոսպով եւ ազատ քեղի փոխարեն կկործածեն քինձ։ Ընդհանուր առմամբ մեր օրերուն փուսագերներուն համար հարմար ուդելիք մը եղող եւ հին շրջաններուն բախքի ուդելիք մը եղող մշոշը ունի նաեւ միսով դարբերակ։ Մենք այսօր մշոշի թասական խոհակիրի փաղադրիչները կործածելով պիտի աշխատենք, նախ թասական ցևը պիտի ցցնեն, հետո նորովի ուրիշ ցևը պիտի մատուցեմ։ Ուրեմն ոսպը նախապես խաշեցի եւ քամեցի։ Սոխարացնալ պատրաստեցի, նախ սոխը խարգեցի ցիթաբուդուղի ցետով, հետո գարմիր բղբեղ, շաքար, աղ եւ ուրց ավելցուցի։ Քիչ մնալ թարցնել է ետք սալորի ճիր, Ձիրանի ճիր եւ չամիչ ավելցուցի։ Ուրեմն հիմա նախ թասական մշոշը պատրաստենք միասին, արդեն մեր փաղատիչները պատրաստ են, ինչպես ասի, ոսպը խաշած, սոխարածը արդեն պատրաստ է, ընկույզ ունենք չամիչ, Ձիրանի ճիր, ազատ քեղ, սալորի ճիր եւ զարդարելու համար քիչ մը գանաչ սոխ պիտի կործածենք։ Քիչ մը ոսպ տնենք։ Հետո այս ոսպին վրա պիտի ավելցնենք սոխարածը, վրան ավելցնենք հարած ընկույզ, Ձիրան, մեկ հատ սալոր, քիչ մը ազատ քեղ, զարդարելու համար քիչ մը գանաչ սոխ։ Ահավասիկ մշոշի թասական դարբերակը։ Հիմա, եթե ուզենք այս կերագուրը քիչ մը դարբեր մատուցել, ինչ կրնանք կնել։ Նախ եւ առաջ ընկույզը կհարենք։ Ընկույզը հարել են վերջ, գհարենք ոսպը։ Գրնանք ոսպեն քիչ մը բահել, որբեսի հարած ոսպը ոսպի հատիկներով խառնենք։ Ոսպի մեջ ավելցնենք քանի մը հատ սալորի ճիր, 1-2 հատ Ձիրանի ճիր։ Հիմա այստեղ խառնենք մեր չհարած ոսպը։ Եվ հիմա ալ խառնենք հարած ընկույզը։ Հիմա ավելցնենք ազատ քեղը, չամիչը եւ ամենեն վերջը ավելցնենք սոխարածը, որ նախապես պատրաստել ենք։
Հիմա մեր պատրաստած միջուկով պիտի լցնենք ծիրանները։ Այսպես մգրադով ծիրանը փանանք եւ մեջը լցնենք։ Գրնանք թաթխել կամ ընգույզի մեջ կամ ազատ քեղի մեջ։ Հիմա անցնենք զարդարելուն։ Կանաչ սոխ, քիչ ազատ քեղ, սալորի ճիր, քիչ մնալ նորի ռուպ ավելցնենք։ Արդեն գիտեք, որ տասական, ավանդական հայկական խոհանոցի ուտելիքները գսիրեմ այսպես նորովի եւ արդի ցևերով մատուցել։ Ուրեմն այսօր ձեր աչքերուն առջևը հին տասական մշոշը դարձուցինք նոր հայկական մշոշի։ Այսինքն մենք բարձավես փոխեցինք հրամցնելու, մատուցելու ցևը, բայց խոհակիրով տասական վանի մշոշն է։ Ուրեմն մի մոնակ այս դեսերը զահավնիլ եւ էջից բաժանորդակրվիլ հացին երկը միշտ ցեզեր թողլա։